Դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը՝ հաղորդավարուհի, դերասանուհի Էվելինա Ստեփանյանը մեծ ակտիվություն են ցուցաբերում ինստագրամյան հարթակում։ Վերջին տարիներին զույգի հանդեպ հետաքրքրությունը շատացել է։ Բանն այն է, որ Լևոնը նկարահանվեց «Վերջին զանգը» հեռուստասերիալում հանդես գալով գլխավոր դերով, ինչից հետո նրա անձի հանդեպ հետաքրքրությունը շատացավ, բացահայտվեց, թե ով է նրա սիրելին Էվելինան, և այնուհետև զույգը պսակադրվեց։ Նրանց հարսանեկան կադրերը երկար ժամանակ տարածվում էին համացանցով մեկ, զույգին քննարկում էին, քննադատում, տարբեր տեսակետներ հնչեցնում նրանց մասին։ Այս ամենը թողնենք մի կողմ։ Օրեր առաջ Լևոն Մկրտչյանն ու Էվելինան հանդես եկան մի հրապարակումով, նշելով, որ սպասված լուր են հայտնում իրենց երկրպագուներին։ Զույգը նշեց այն մասին, որ երկար տարիներ նույն ոլորտում լինելուց հետո այսօր բախտ է վիճակվել նրանց մեկ ասպարեզում հանդես գալ, այն է՝ մեկ բեմում։ Նրանք խոսեցին այն մասին, որ պատրաստվում են մեկ ներկայացման մեջ հանդես գալ։ Այս լուրը մեծ ոգևորությամբ ընդունվեց նրանց երկրպագուների կողմից։ Դե իսկ համացանցում տարածվում են կադրեր, որտեղ երևում է, թե ինչպես են Էվելինան և Լևոնը ներկայացման փորձերն անում։ Այս կադրերը տարածվել էին համացանցում, մարդիկ կարծում էին, որ նրանք վիճում են, իսկ ավելի ուշ պարզվեց, որ պարզապես նրանք փորձի են մասնակցել։ Երեկվա տրնդեզի պատմությունը։ Ուրեմն իմ մտքով ընդհանրապես չէր անցնում, որ տրնդեզը նաև վերաբերվում է ինձ ու Լևոնին, որ 8 ամիս առաջ ենք ամուսնացել, չի նշանակում, որ մեր տրնդեզը չի։ Ու տալս է զանգում Լևոնի քուրիկը ու ասում է, որ պարտադիր պիտի ունենանք տրնդեզ, կապ չունի, որ արդեն ամսի 13-ին չենք հասցնի պատրաստվել, մեր տրնդեզը տեղափոխվում է այսօր։ Եվ հիմա ես գնում եմ, շտապում եմ, որ պատրաստություններ տեսնենք, ընտանիքով, ընտանիքներով հավաքվենք ու ունենանք լավ երեկո։ Եթե կթողնեն, վիդեոներ կտեղադրեմ, բայց ոչ մերոնք, ոչ էլ Լևոնի ընտանիքը չի սիրում շատ նկարվել, բայց ես կփորձեմ։ Դե զանուդա եմ, չէ՞։ Հաստատ կան, չմտածում։ Ուրեմն մեր մոտ շատ թեժ է։ Չգիտենք կհասցնենք, թե չէ։ Успеем, тётя Лен? Как вы думаете? Ну, постараемся. Постараемся. Ես սալատ եմ սարքում, թյոց Լենան էկլերներն է սարքում։ Հա, ու մտքովս անցել է, որ մենք միասին կարանք խաղանք, շատ խնդալու կլինի։ Հայ-ռուսական նորմալ է, նորմալ չի։ Давайте поиграем вместе, да? Это не в прямом эфире? Это я сейчас стори делаю, анонсирую как будто. Потом будем играть и снимать. Согласны? Хорошо. Знаете эту игру? Слышала. Нормально, например, что мы вместе сейчас в кухне работаем? Ну, 50 на 50. Կես-կես? Կես-կես. Ладно. Խոստանում որ կնկարենք։ Կհասկանանք, թե որքան է նիհարել մեր ամուսինը, ձեր տղան։ Ваша сыночка, сыночка. Моя сыночка похудела. Да. 84 без Вау. одежды. 6 килограмм почти. 94, мам. 90. Лев, ты 100 будет, да? 101. 101, օժոլովը։ С половиной. Շնորհավորում եմ մեզ և ձեզ, հարգելի հետևորդներ։ Իմ հրաշք, իմ սրտիկ, իմ Վալենտինկա։ Ուտեմ ես քեզ, ուտեմ։ Սիրով, ամենակարևորը։ Սիրով, երեխեք ջան, սիրով, սիրուն է սարքել մամաս։ Հա, իդեալական։ Ամեն ինչ ինքն է արել։ Оказывается, նա ոչ թե ոչ միայն լավ դասախոս է, այլև ձեռքի շնորհքով կին է նա։ Էվելինա Ստեփանյանն ինստագրամյան հարթակում անդրադարձել է իրեն պարբերաբար ուղղվող քննադատություններին ու մեկնաբանություններին։ Էվելինան իր այս հրապարակման մեջ ասում է, որ ինչ ուզում է լինի, եթե մարդիկ չեն կարողանում ձեզ տեղավորել իրենց քառակուսու մեջ, ապա միևնույն է քննադատելու են, չարախոսելու են և այդպես շարունակ։ բամբասկոտ մարդկանցից զզվում եմ, կանչեմ մարդիկ, ովքեր միշտ ինչ-որ մեկի հետ կոնֆլիկտի մեջ են, իրենց էլ չեմ սիրում, ու կանչեմ, որ չեն հասկացել, որ խնդիրը ոչ թե մնացածի, այլ հենց իրենց մեջ ա, իրենց նույնպես չեմ սիրում։ Կան այնպիսիք, ովքեր մի հոգու բամբասանքի զոհը դառնալով առանց պարզաբանումների հարաբերություններ են փչացնում, հենց այն մեկի հետ, ով իբր իրենց մասին վատն էր խոսել, էն առաջինի պատմածով, ֆու, ես ամենաշատը երևի հենց այդ կախականչ հավատացողներին չեմ սիրում, իրենք այնքան վախկոտ են, որ նույնիսկ դեմ առ դեմ խոսակցությունից են թևեր առած փախնում, բայց երևի ամենաշատը իրենց զոհի տեղ դրած վանքի հավեր ուտողներից եմ խորշում։ Իրենք ոնց խեղճ ու վախկոտ կան, այդպես էլ կմնան, այս կյանքն եմ սիրում, սիրով լի մարդկանց եմ սիրում, առողջ մտքով ու համարձակներին եմ սիրում, կուլ չգնացողներին, մինչև վերջ արդարության համար կռիվ տվողներին եմ սիրում, իրենց բացասական համոզմունքների վրա մի քիչ, գոնե շատ քիչ կասկածողներին եմ սիրում, նշել է Էվելինան։ Էվելինան նաև նշում է, որ այս հրապարակումն անում է, քանի որ ամուսինը գնացել է նկարահանման և ինքը տանը մենակ է։ Բարի երեկո, ցավոք միայն օրվա վերջում է հաջողվում մնալ մի քիչ ազատ ու ձեզ հետ շփվել։ Բայց ինչևէ, քանի որ Լևը գնաց կրկին նկարահանման, ես էլ տանը մենակ եմ։ Քարիկներով մեյքափս վկա։ Ես եմ հեղինակը ու շատ սիրում եմ։ Դուրս շատ ա եկել։ Դուք էլ գնահատեք, բայց լավ, չշեղվենք այս աղջկական թեմաների վրա։ Եկել եմ ավելի կարևոր բան ասելու։ Լավ, սիրելիներ ջան, մարդիկ ջան, եկել եմ ասելու, ինչ ուզում անենք, լինենք լավը, վատը, տգեղ, գեղեցիկ, թեև ես այդ չափորոշիչները երբեք չեմ հասկացել, խելացի, անխելք։ Եթե մարդիկ որոշել են, որ մենք իրենց քառակուսիների մեջ չենք տեղավորվում, միևնույն է, չենք տեղավորվում այդ քառակուսիների մեջ, չենք տեղավորվելու, և դա ամենևին մեր խնդիրը չի։ Հիմա խնդրանք, հորդոր կամ անձնական փորձից մի կտոր, ընդհանրապես մի մտածեք, թե ինչ կմտածեն ձեր մասին։ Ուղղակի ապրեք, վայելեք այս կյանքը, ապրեք այնպես, ինչպես դուք եք համարում ճշմարտացի։ Թե ինչ կասեն, ինչ ուզում ա թող ասեն։ Իմաստնություն իմաստնությանց։ Ասեք։ Գյումրու Յոթ Վերք եկեղեցում մատուցվել է պատարագ, որին մասնակցել են Նիկոլ Փաշինյանը, նախագահ Վահան Խաչատուրյանը և այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ներկա են գտնվել նաև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներ։ Պատարագը մատուցել է քահանա Օրդոյանը։ Նշենք նաև, որ ներկաների շարքում է նաև եղել «Վերջին զանգը» հեռուստասերիալից հայտնի դարձած և այսօր մեծ ճանաչում ունեցող դերասան Լևոն Մկրտչյանը։ Գաղտնիք չէ, որ Լևոն Մկրտչյանի քրոջ ամուսինը Ազգային ժողովի պատգամավոր է։ Վերջինս հենց քրոջ, նրա ամուսնու և իր կնոջ հետ ներկա է գտնվել այս պատարագին։ Նշենք նաև, որ ավելի վաղ էլ Էվելինան հրապարակում էր արել, այդպիսով նշելով, որ այսօր մասնակցել են իրենք պատարագին։ Մարդ կա կիրակի մաքրվում ա, մարդ էլ կա ավելի ա աղտոտվում։ Շատ եմ սիրում, որ 24/7 բամբասող, չարախոսող ու սրա նրա մահը երազող մարդիկ իրանց սուրբ են զգում ու էդ ընթացքում մի րոպե չեն դադարում թաղել։ Էդ նույն ակտիվությամբ ձեր միջի դևերին թաղեք։ Նշենք նաև, որ այս հրապարակման մեջ Էվելինան կարծես թե նաև քաղաքական երանգներ է մտցրել, քանի որ վերջին շրջանում քաղաքականության մեջ մարդիկ իսկապես միմյանց մահն են ցանկանում։ Նշենք նաև, որ ավելի վաղ էլ տեղեկացրել ենք, Էվելինան ինստագրամյան էջում Լևոնի մասնակցությամբ հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ երազանքներն իրականանալու հատկություն ունեն։ Զույգը ցույց է տվել իրենց նոր բնակարանը, որը ձեռք են բերել երկուսով միասին։ 2025-ը մոտենում է ավարտին, տարվա ամփոփում դեռ կհասցնենք անել, բայց հիմա ձեզ հետ կիսվում եմ մեր կյանքի պատմության ամենակարևոր էջերից մեկով և ուզում եմ, որ դուք էլ առանց վարանելու հավատաք ձեր նպատակներին ու գնաք դրանց հետևից։ Դեռ ժամանակ ունեք այս տարի եզրափակելու կարևոր ձեռքբերմամբ, այն է բնակարան ձեռք բերելը։ Դերասանի կինը այս հրապարակումով ցույց է տվել նաև իրենց էմոցիաները, երբ ձեռք են բերել նոր բնակարան և առաջին անգամ մուտք են գործում այնտեղ։ Դե իսկ երկրպագուները ոգևորվել են ընտանիքի այս տեսակ ձեռքբերմամբ և շնորհավորել մաղթելով նորանոր ձեռքբերումներ 2026 թվականին։ Նշենք, որ ավելի վաղ կիսվել էինք Էվելինայի հրապարակումով։ Ես եմ, էս եմ, արի ասեմ, ասա լսեմ։ Արի ասեմ, իբր թե Ջուլին սպիտակ մազեր ունի, չի ներկում, իրական ա։ Լռում ես, լսում ես, Խոսում ես, թաղվում ես, բայց արի ու տես, որ սիրուն ես ու քեզ սիրում են։ Փայլում են այլերը, կարմիր այտերը, սիրուն սրտերը, սուտի ծտերը։ Յանը մթո։ Արևներս փակել են, ատամներս հաշվել են, օդում փոշին, սրտում լուսին, հերիք եղավ, բոլ եղավ։ Գազազած։ Գող ինձ թող, հերիք ա գողանաս մտքերիս տիրանաս, մեկ ա բնօրինակը, բարոյական, տարածական ա։ Պիկը էպիկ ա։ Ինչի՞ ենք սեղանի սկիզբը միշտ նկարում, ոչ թե վերջը։ Շարվող մտքերը, դրած հայացքները, ձևը, ձևը, ձևը։ Էվելինայի նմանատիպ խորհրդավոր հրապարակումը բազմաթիվ հավանությունների է արժանացել ինստագրամյան հարթակում։